Մարտիրոսյան, կարևորը Դիանա Գրիգորյանի հետ չխառնենք քեզ, որովհետև ես վերջերս ինչ-որ տենց սխալներ էի անում։ Կախմել եք ասացից հետո։ Շատ շնորհակալ եմ, որ եկել ես։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Իրականում քիչ եմ դրանից դուրս գալիս, բայց պետք է ինձ օպտիմալ օգտագործել այդ դուրս գալը։ Իմ զգացողություններից երբ որ գիտակցում ես, որ իգական սերի միակ կինոկրիտիկն ես Հայաստանում, կինոքննադատը։ Իրականում միակը չեմ։ Ամենահայտնի։ Okay, դենց ստացվեց։ Ես իրականում ոչ մի բան դիպամ չէի անում, ես դիպամ չէի հաշվարկում սենց հանեմ, նենց հանեմ, ինչ որ քայլեր ձեռնարկեմ, տենց։ Իսկ նույն եթե հատուկ ինչ որ բան ես անում, չի ստացվում, ընդհանրապես ցանկացած բան եթե նախագծում ես, չի ստացվում։ Գիտես ինչն է հետաքրքիր, որ մի 6 տարի առաջ 2014-15 թվականներին դա խնդիր էր կինոքննադատելները ու ընդհանրապես քննադատություն բառը շատ նեգատիվ է ընկալվում Հայաստանում մեր սոցիումում ու մարդիկ չեն նայում դա որպես գրական ժանր, հա, կրիտիկա որպես ժանր, այլ նայում են բնովելը դա հավասար է քննադատության ու դրա համար երևի ասոցիացիաներն են նեգատիվ, բայց հիմա 2020 թվականին երբ ես բացում եմ իմ այդ message request-ը Messenger-ում ու տեսնում եմ մի 30 կամ 20 աղջիկ ինձ գրել է բարև ձեզ Դիանա ջան, մենք լրագրության ֆակուլտետի ուսանողներ ենք, գրում ենք դիպլոմային կարակ, մեզ հարցազրույց տակ, ու հասկանում ես, որ կա առաջընթաց, հա, նույն մարդիկ, որոնք գուցե տենց 6 տարի առաջ կամ իրանց մամաները ասում են, վայ, բան, տենց ոնց կարակ հայկական ֆիլմերը փնովեք, եւ այլն, բայց հիմա ինձ թվում է գիտակցությունը փոխվել է, հա, վերաբերմունքը։ Բայց հարցը առաջանում, երբ որ կինոինդուստրիան Հայաստանում զարգացած չի։ Ում են պետք կինոքննադատները։ Այսինքն դա կոպիտ հաստատությունից լինի, բայց ոնց ստավանական համալսարանում ես սովորել, հետո թատերական ես ընդունվել, ինչի տենց որոշեցիր։ Ես 6 տարեկանից ուզում էի զբաղվել լրագրությամբ։ Ես ամբողջ օրը նայում էի TV, ես ամբողջ օրը կարդում էի, շնորհակալություն մամայիս, որ սերը առ գրականություն ու որոշ չափով արվեստ իմ մեջ աճացրել է, սերմացրել է ու ես միշտ ուզում էի զբաղվել լրագրությամբ ու միշտ մշակութային, այսինքն որոշ չափով մի քիչ նորաձևություններ ինձ հետաքրքիր, մի քիչ ինձ արվեստներ հետաքրքիր, մենք ունենք բան, Կառավան Իսტორի ժուրնալները կհիշեք, այնտեղ կար Ֆրիդայի մասին մի հատ համար, ես չգիտեի Ֆրիդանովա, ինձ ոչ մեկ չէր բացատրում, ցավոք մամաս էլ չէր բացատրել ինձ, ես նայում էի, ես տպավորվել էի այդ նկարներից, հիշում եմ բան, այսինքն ինձ միշտ վիզուալներ հետաքրքիր, ես չէի մտածում անպայման կինո, ես չէի մտածում անպայման, նու ամեն դեպքում storytelling, ամեն դեպքում վիզուալ, բայց միշտ ինձ դա հետաքրքիր, ես երբեք չեմ հետաքրքրվել սպորտով կամ ինչ-որ սոցիալ-քաղաքական թեմաներով, հատկապես քաղաքական, դրա համար ինձ միշտ մշակութային լրագրությունն է հետաքրքիր եղել, ես ռադիոյում եմ աշխատել 2007 թվականից եւ ընդունվել եմ Սլավոնական, զուգահեռ ռադիոյում եմ աշխատել, Արարատ FM, կար հիանալի ռադիոկայան, ես այնքան նոստալգիա, դա շատ իմ համար մեծ դպրոց էր Արարատ FM-ը Հետո ես հասկացա, հա, որ ինձ հետաքրքիր է կինոն, ես ուզում եմ գրել կինոյի մասին, ես ուզում եմ զբաղվել կինոյի տեսությամբ։ Եթե լինեի շատ տաղանդավոր, մի քիչ ավելի գուցե տաղանդավոր կդառնայի կամ սցենարիստ կամ գրող, բայց բայց դեռ ինձ կոմֆորտ է ուսումնասիրել։ Ինձ ահավոր կոմֆորտ է ուսումնասիրել արվեստը, գրականությունը, կինեմատոգրաֆը, չեմ ասի, որ նաև թատրոն, օպերան, բալետ եւ դասական երաժշտությունը, հա, վիզուալը, գիտես, ես սիթքոմեր եմ շատ սիրում ամերիկյան, ես Netflix եմ նայում, ես նայում եմ YouTube content, ես սիրում եմ գնալ թանգարաններ, անկեղծ, վիզուալ մասը ինձ միշտ հետաքրքիր է եղել ու տենց դրա համար ասել եմ, գրամ Հա, մտածել եմ սցենարիստ դառնալու մասին, բայց դա առանձին դա այլ զարգացած չի, բայց մեր մոտ, այսինքն հա։ Ну, հա, ես հասկանում եմ, որ եթե դու դառնում ես սցենարիստ կամ ռեժիսոր, դու ոլորտի մի մասնիկ ես։ Իսկ եթե ոլորտը կահում է ընդհանուր, հա, այսինքն դու մենակով չես կարող, ну, մաքսիմում լինես վավերագրող, մեր մոտ Հայաստանում վավերագրական կինոն ավելի զարգացած է, ավելի ուժեղ է, ավելի մրցակցային։ Ֆիլմերի հետ կապված ռեցենզիաներ գրում ես ու ոնց են քեզ դիմում, դու ես գտնում, ոնց այդ process-ը կազմակերպվում Հայաստանում։ Վաղուց ճիշտ ասած չեմ գրել, գրում էի ակտիվ, երբ աշխատում էի Նյումեգում 15, 16, 17 թվականներին, հետո ճիշտ ասած, ուղղակի ես շատ եմ սիրում եվրոպական կինեմատոգրաֆը, ես շատ եմ սիրում եվրոպական մշակույթը, ու անգամ իտալերեն սովորեցի։ Գիտես,
երբ տեսնում ես, որ տասնյակ ու հարյուրավոր կարևոր ֆիլմեր ու գրքեր չես կարդացել, ու կյանքը շատ արագ գնում է, կմահանաս, ես տենց կմահանաս։ Ես շատ եմ բացում ցուցակները, ասենք 20-րդ դարի գրականության, ամերիկացի գրողների կամ, չգիտեմ, լատինական, ամերիկական, գերմանական, ցանկացած, իսպանական, այնքան նոր անուններ կան ինձ համար, այնքան անուններ, որոնք մենք ինստիտուտում չենք անցել։ Հայկական ֆիլմերի մասին ռիվյուներ գրելիս, ոնց է այդ process-ը տեղի ունենում, քեզ գտնում են, քեզ առաջարկում են, դու ես գտնում գրում եւ մի հատ միջադեպ եմ ուզում պատմես եղել է, որ ինչ որ ռիվյու գրելու համար խնդիր ունենաս ինչ որ մեկի հետ հայ կինոարտադրողների, ռեժիսորների։ Իրականում իմ փորձից ելնելով, ինչքան եղել է, ես իմ խմբագրի հետ եմ եղել կոնտակտի մեջ, միշտ եւ աշխատել եմ ինչ որ լրատվականում, ինչ որ ամսագրում, կոնտենտը համաձայնեցրել ենք ես ու խմբագիրս այդ մեր տանդեմն է եղել, դուետն է եղել, նու քեզ կարան հրավիրեն հայկական ֆիլմի պրեմիերայի, բայց արդեն գրես թե չէ, ինձ թվում է քեզ ոչ մեկ չի կարա պարտադրի ու անգամ մենք որ գնում ենք, չգիտեմ, Վենետիկի կինոփառատոնում կամ Բեռլինում գնում ես հարցազրույցի, request ես տալի, քեզ կամ approve են անում կամ չէ, հաստատում են կամ չեն հաստատում, անգամ եթե դու գնաս հայտնի կինեմատոգրաֆիստի հետ Բեռլինի կինոփառատոնում կամ Կաննի կինոփառատոնում հարցազրույցի, քեզ ոչ ոք չի կարող պարտադրել ու ասել, «Օ, եկել ես գրել հարցազրույց արել, անպայման պետք է հրապարակես»։ Գուցե դու նպատակահարմար չես գտնում, դա միանշանակ հեղինակային, եթե դա կոմերցիոն հարցազրույց չի, որտեղ քեզ վճարել են, որ դու գրես, եթե դա ուղղակի ազատ հարցազրույց է, բնականաբար դու ես տերը քո տեքստի, շատ ծիծաղելի դեպք կարամ պատմեմ, զավեշտալի դեպք։ 14 թե 15 թվականներ իմ ընկերները, որոնք աշխատում էին, հա, Արմյուզում, ոնց որ էլ չեն աշխատում, Դիանա Մալենկոն ու Արտակ Վարդանյանը իրենք ինչ որ ֆիլմի մասին էին, հյուրընկալել էին ռեժիսորի, որը Գոռ Վարդանյանի ոճի ֆիլմեր էր նկարահանում, մարտական, ասենց ինչ որ դրամատիկ ֆիլմեր, ու թրեյլերն էին միացրել ու ուզում էին իմ կարծիքը, ես նու ինչ-որ չեմ Բայց իրականում թե կատակի։ Իրականում իրանք հյուրընկալել են այդ ռեժիսորին, տաղավարում այդ մարդը նստած էր, թրեյլերը միացրեցին, զանգեցին ինձ, հեռախոսով ուզեցին իմ կարծիքը, ես չեմ հիշում բառացի ինչ եմ ասել եմ նու ինչքան ես կարող եմ դատել ըստ թրեյլերի, իմ կարծիքն եմ հայտնում, հա, ու ես Facebook-ում post արեցի, գրեցի թրեյլերը post արեցի, գրեցի ժողովուրդ միացրեք Արմյուզ, ուրախ ա լինելու, այդքան բան, ու մարդիկ սկսեցին նայել այդ թրեյլերը, ու այդ post-ը հավաքեց մոտ 400 կոմենտ, ես հիշում եմ, այդ վերջերս է եղել է 2014 թվական, մեր թվարկության, այո, ու պարզվեց այդ մարդը իմ ֆրենդներում կա, ու ինքը սկսեց Արման Գասպարյանի հետ լրագրող ինչ-որ կռվել, Արմանը սկսեց թրոլինգի ենթարկել, այդ մարդը չէր հասկանում, որ իրան թրոլինգի են ենթարկում, այդ մարդու ընկերները սկսեցին կոմենտներ գրել, այդ post-ը հավաքեց 400+ կոմենտ, ու այդտեղից ծնվեց Չարու նախանձ մեմը, այդ քեզնից հա, նու պոպուլարություն կարելի ասել հավաքեց։ Կա հայկական ֆիլմ վերջին 30 տարիների ընթացքում նկարահանված, որը կարող է մրցունակ լինել համաշխարհային ֆիլմերի կողքին կանգնել կամ գոնե պոտենցիալ ունի։ Պետք է կրկնվեմ ու ասեմ, որ ըստիս ավելի շատ վավերագրական կինոն այսօր Հայաստանում ունի այդ պոտենցիալը։ Ճիշտն ասած, խաղարկային ֆիլմերի մեջ ձեռքը դնելով սրտիս, անկեղծ ես այդպիսի ֆիլմ հենց այս պահին չեմ կարող հիշատակել, թողներեն ինձ բոլոր ռեժիսորները, եթե իրանց հետաքրքիր է իմ կարծիքը, անկեղծ ասած, չէ, իմ համար, որ ես նայեմ, ասեմ, վաու, ես վերանայում եմ այդ ֆիլմը, ես մասնագիտական կամ ուղղակի սպառողական հաճույք եմ ստանում, անկեղծ այս պահին չեմ կարող մտաբերել, բայց մենք ունենք ֆիլմեր, որոնք գնում են ինչ-որ փառատոներ, գնում են ինչ-որ հիմնականում ռեգիոնալ մակարդակով ինչ-որ հաջողության են հասնում, բայց ֆիլմ, որ ես ասեմ, վաու, sense Ակի Կաուրիսմյակի, չգիտեմ, այնտեղ Վուդի Ալենի կամ Պոլ Թոմաս Անդերսոնի մակարդակի ֆիլմ, չգիտեմ, կամ ուրիշ մարդկանց, ուղղակի ես իմ համար ինչ-որ անուններ տվեցի, որոնք իմ համար հեղինակություններ են, դա սուբյեկտիվ է։ Եկեք հասկանանք ընդհանրապես, որ ցանկացած արվեստ սուբյեկտիվ է ու մեր զգացողությունները, մեր գնահատականները, մեր գրախոսականները, մեր կարծիքները դա շատ սուբյեկտիվ է։ Կա իհարկե, հա, այդ 100 կարծիքի մեջ դու կարաս ինչ-որ կան ինչ-որ ստանդարտներ, հասկանալի է, որ կա ժամանակավրեպ թեմա, կա թեմա, որը
օք մենք ունենք լավ ֆիլմ, բայց այդ ֆիլմը արդի կլիներ 30 տարի առաջ։ Հասկանում ես, մենք ունենք լավ հայկական խորհրդային շրջան։ Ես դրա մասն էի ուզում հաջորդը հարցնել։ Դրանք լավն են, բայց համաշխարհային զարգերակի հետ միասին չեն բավախում։ Այսինքն, եթե դու ուղարկես այդ ֆիլմը մեծ կինոփառատոն, քեզ 100-ից 80 մասնագետ, հա, թող լինի քննադատ, թող լինի ռեժիսոր, սցենարիստ, դերասան, կասեն, որ նո օք, մենք տեսել ենք sense բան։ Հա, նորմալ է, բայց մենք նման մի բան, նման ոճի, նման ժանրի, նման լուծումներով, նման կինոլեզվով նկարահանված բան, տեսել ենք ու արդեն մեզ չէ զարմացնի։ Արվեստը նաև այդ ում ինչ է, այդ արդիական մնալու, այդ որ ասում են հին, բայց չհնացած, այն որ հնացած ֆիլմեր են լինում, որոնք կներես, որոնց հատեցի։ Օրինակ 90-ականների նկարահանված ֆիլմերը հնանում են, չէ՞, մի տեսակ տենց տպավորություն կա ինձ մոտ։ որ հայկական թե չէ, արտասահմանյան ամերիկյան ֆիլմերը, որոնք նկարահանվել են 90-ականներից մինչև 2000-ականները։ Ֆորեստ Գամպը այսօր Չէ, ավելի շատ ինչ-որ մի հատ անկումային ժամանակաշրջան եղել, քո կարծիքով 2000-ականների 90-ականների վերջին կինոյում, երբ որ այդ ժամանակաշրջանի կինոները նայում ես, տպավորությունը թե իրենք այն ինչի մասին պատմում են, հիմա հասկանալի չի։ Իսկ ավելի վաղ, օրինակ եթե բերես ավելի հստակ խոսենք, ուղղակի 90-ականները շատ մեծ բում էր։ օրինակ Կրասոտկան բոլորը սիրում ենք, բայց այդ պատմությունը մենք արդեն գիտենք, այսինքն մենք դա նայում ենք։ Հա, մենք դա նայում ենք, որովհետև այնտեղ Ջուլիա Ռոբերտսն է խաղում ու սիրուն է ֆիլմը, չէ՞, բայց ինքը պատմությունը հասկանալի է, պատմությունը չգիտեմ, արդեն հետաքրքիր։ Նայ, իրականում ես հասկանում եմ ինչ ես ասում, փոխվել է ոչ թե խնդիրը ֆիլմի մեջ չի, խնդիրը թեմայի մեջ է։ Մենք հիմա ապրում ենք ֆեմինիզմի դարաշրջանում։ Ու այլևս կանանց փրկել ովքեր Լիքը մարդիկ ծոտելու են։ Դե համաշխարհային տենդենսները, ֆեմինիզմ, բոդի պոզիտիվ եւ այլն, ռասայական թեմաներ, նայ, հիմա ամերիկյան կինոշուկան եւ ընդհանրապես մեդիա շուկան այլևս չունի խնդիր փրկելու կնոջը, կին, որին պետք է փրկել, ասենք։ Կինը Արդեն կինը, այո, կնոջ դերը կինեմատոգրաֆում այս վերջին 25-30 տարվա ընթացքում փոխվել է, ասենք, չգիտեմ, եթե վերցնենք Sex and the City-ից սկսած ու կանանց ընկերությունը միշտ բանի տակ է դրվում, հիմա դրա այսինքն այո, այդ strong independent woman կերպարը կանեք այսօր այլևս ուրիշ դեր ունեն, եթե խոսում ենք ամերիկյան կինեմատոգրաֆի մասին, ամերիկյան մեդիա շուկայի մասին, այսինքն բնականաբար, եթե դու մտնում ես Instagram, տեսնում ես Kylie Jenner-ը կամ Kim Kardashian-ը, որոնք միլիարդներ են աշխատում, հետո նայում ես Pretty Woman-ը, որը նկարված է 20 քանի տարի առաջ, բնականաբար ծիծաղալի է ու արդեն դու չես կարողանում մաքսիմալ ընկալես այն նույն մեսեջը, որը քեզ ասել են այն ժամանակ, հա, դա է հարցը ինձ թվում է հիմնական։ Երբ որ սովորական կինո սիրողները, չեմ ասում կինոից հասկացող մարդիկ շփորապես, օրինակ ին նման սովորական կինո սիրողը, երբ որ ֆիլմ է դիտում, առաջնորդվում է թրեյլեր նայելով, ես չեմ կարդում նկարագրությունը, որտեղ համար դա սպոյլեր է արդեն, այսինքն ֆիլմը գնահատում ես թրեյլերով, զուտ վիզուալ ինքը քեզ այդ ատմոսֆերան քեզ հոգեարդատա, թե չէ դու ոնց ես ընտրում ֆիլմ։ Իրականում սպոյլեր ըստիս կարող է նաև տրեյլերում լինել։ Բայց դու այնտեղ կարող ես լրիվ ուրիշ, այն որ մեկ թրեյլեր նայում ես, քեզ լրիվ ուրիշ բանի մասն է, բայց նայում ես, ասում ես Հա, կա տենց բան, հաստատ։ Ես աշխատում եմ տրեյլերներ քիչ նայել, համարյա չեմ նայում։ Նայ, ես ընտրում եմ ըստ ռեժիսորների, ըստ հեղինակների, կարծում եմ քննադատները հիմնականում ընտրում են ըստ հեղինակների, ըստ ալիքների, հա, կա նոր բրիտանական կինոալիք, կա ֆրանսիական նոր ալիք, պարտադիր բաներ են նայում նախ, չէ։ Հա, ինչ որ դասական must watch-եր, ասենք եթե դու ավելի շատ սկանդինավյան կինեմատոգրաֆի սիրահար ես, սկանդինավյան մշակույթի սիրահար ես, դու գուցե քեզ համար ուզում ես այից մինչև, հա, այսինքն բոլոր դանիական ֆիլմերը կամ շվեդական ֆիլմերը դիտես։ Մարդ կա, որ շատ է սիրում ասիական կինեմատոգրաֆ, չինական, ճապոնական եւ սկսում է research անել, այսինքն դու մտնում ես, ովքեր են 20 ամենակարևոր ճապոնացի, չինացի, կորեացի, հարավկորեացի ռեժիսորները, Google-ում ես, մտնում ես ցուցակներ, մտնում ես Sight and Sound, Taste of Cinema, հեղինակային կինոամսագրեր։ Մի քանի կայք խորհուրդ կտած կինո սիրողին հասանելի, այսինքն որ ինքը շատ խորավերություններ չլինեն, շատ վերացման փախած ֆիլմեր չլինեն, որ սովորական հասանելի։ Սովորական։ Կինոպոիսկից կարելի է օգտվել։ Կինոպոիսկից կարելի է օգտվել, կինոպոիսկում ուղղակի նայ, այնտեղ շատ է mainstream-ը։ Ես խորհուրդ կտամ Taste of Cinema-ն մի քիչ ավելի դեպի փախած է,
այդտեղ անգլերեն ռևյուները նրանք լիքը ցուցակներ են կազմում, լիքը, ահավոր շատ զանազան կան խորհրդային ֆիլմեր այդ ցուցակներում, անգլերեն է տեքստը, բայց տեքստը կարող եք չկարդալ, որ ոչ մի ինֆո ձեր համար չբացեք, ուղղակի նայեք ֆիլմերի թայթլները, անվանումները, որ թվականի ֆիլմ է, Taste of Cinema, կա ռուսական մեդիա Vanderzijn, իրենք են կայֆ ցուցակներ կազմում, իրանք նաև իրանց ընտանիքից կա Look at Me-ն մի անգամ խառնել սխալ եմ ասել, անունը մարդիկ ասում են «Ձանոն սխալ է ասել, չեն գտնում այդ կայքը»։ Խորհուրդ եմ տալիս Taste of Cinema-ն, Vanderzijn-ը, Look at Me-ն։ Երբ որ դու չես ուզում ինտելեկտուալ խորը հետաքրքիր ֆիլմ նայես, ուզում ես նայել ինչ-որ սովորական ամերիկյան մելոդրամա, ոնց է լինում քոմոդ այդ պահը, քեզ մեղավոր զգում ես ու չես ափսոսում, որ հետո 1.5 ժամ կորցրել ես ինչ-որ մի հատ վատ ռոմանտիկ 50 Shades-ի տիպի ֆիլմ դիտելու վրա։ Ըստ իս ցանկացած մարդ ունի այդ guilty pleasure ասվածը, մեղսավոր հաճույք, եթե հայերեն թարգմանենք, այսինքն դու գիտես, որ անորակ է այսինչ product-ը, բայց դու սպառում ես այնուամենայնիվ, օգտագործում ես այդ product-ը, դա ամեն ինչի ֆիլմ լինի, դա կարա չէ TV show լինի, դա կարա ինչ-որ վատ ուտելիք լինի, հա, արևածաղիկ, օրինակ, ես արևածաղիկ սիրում եմ, մեկ-մեկ տանը ինչ է, ոնց կկցա հարել, չգիտեմ ոնց կնի, ես ուզում եմ ավելի գրական համանիշ, կան ֆիլմեր, կան ամերիկյան կատակերգություններ, որոնք բնականաբար ես գիտեմ, որ գլուխգործոցներ չեն, ես գիտեմ, որ այդ ֆիլմերը ok, նորմալ ֆիլմեր են կամ սերիալներ, օրինակ ես նայում եմ ինչ-որ Entourage սերիալը Красавцы ռուսերեն MTV-ով էին ցույց տալի, վերջերս երկրորդ սեզոնն էի նայում, երկրորդ եթերաշրջանը։ Ուղղակի entertainment է, ուղղակի ժամանց է, դու նայում ես մի բան, որպեսզի քեզ հա դա ժամանց տա ապահովում։ Ասենք, հա դու գնում ես bowling խաղաս կամ գնում ես քայլես քաղաքով կամ չգիտեմ շանթեթ ես խաղում, դա էլ է չէ ժամանց որոշակի չափով, նույնիսկ տեղ, այսինքն դու ցանկացած մարդ, ցանկացած էակ չի կարող 24/7 մենակ Կիերկեգոր կարդալ, Նիցշե կարդալ ու ուրիշ ինչ-որ լուրջ գրական կամ կինեմատոգրաֆիկ ստեղծագործություններ սպառել։ Դու կարաս հաճույք ստանաս չպարս ոչ շատ լուրջ եւ ոչ ամբիցիոզ կոնտենտից։ Ուզում ես ճիշտը ես մենակ եմ։ Չէ, հաստատ մենակ չես, հաստատ լիքը մարդ, ուղղակի հաճույք է ստանում, կան TV show-ներ, Sex and the City-ն ես մի 15 անգամ նայել եմ ու բայց ինքը որակով է։ Ինքը որակով է, չէ, իմ ասած սերիալներն էլ գուցե որոշ չափով որակով են, գուցե որոշ մարդկանց համար որակով են, որոշ մարդկանց համար չէ, բայց դու դա անում ես քո հանգստի համար, դա անում ես հա որպեսզի քեզ ուղղակի հաճելի ֆիլմը որն է եղել, որ նայել ես։ Վերջին ֆիլմ չէ, բայց ես մի հատ ֆրանսիական Լյուբով նի պարազմերու Ժան, ինչ է, անունը չեմ հիշում դերասանի, եմ որ ուզում էի, չէ՞ տուն։ Բաց շրջանը ուզում եմ ինչ-որ բան նայել։ Ես կարող եմ ասեմ «Что было дальше», որը որպես երեք դրեցի նայեցի, հետո ինտերնետը կորավ, կիսատ մնաց, վերջինը Վանյա Ուսովիչ, չէ, երեք նորն են գցել։ Ես գիտեմ, որ ok կատակերգության ժանրում կա ավելի որակյալ, բնականաբար ավելի որակյալ product, ավելի որակյալ content։ Ես նայում եմ դա, ուղղակի չգիտեմ, հաց եմ ուտում, դա նայում եմ ու ok ծիծաղում եմ կամ որոշ դեպքերում չեմ ծիծաղում կամ մեկը մեջ։ Հա, միանշանակ, այսինքն դու պետք է քո ուղեղը որոշ ժամանակ հանգստանա, մենք այնքան շատ ենք content սպառում, մենք շատ ենք սպառում։ Ես հիմա չեմ հիշում գիտական ստատիստիկան, բայց մենք ամբողջ օրը հեռախոսի մեջ ենք։ Գրեթե ամբողջ օրը մենք հեռախոսի մեջ ենք։ Դու մտնում ես Instagram, նայում ես այդ ֆոտոները, դու մտնում ես Facebook, թեկուզ եթե մենակ վերնագրերն ես կարդում, դու այնքան բան ես կարդում, այնքան ինֆորմացիա կա քո գլխում, որ դա overdose է, դա արդեն չափից շատ է, ու քո ուղեղը պետքա ժամանակ առ ժամանակ դա անպայման չի մենակ տենց ֆիլմեր նայելով, կարաս ուրիշ բանով։ Հա, այսինքն ուղղակի որ ֆիլմը քո մասնագիտականներ, ոնց որ Չէ, միանշանակ կա, միանշանակ։ Իհարկե կարելի է, չէ, իհարկե կարելի է, մանավանդ եթե դու գիտակցաբար ես դա անում։ Դու գիտակցաբար գիտես, օք, սա դու գիտես որ դա վատնա ոչ թե նայում ես, ասես լավ կինո եմ նայել բան։ Լսի, համար գուցե լավն է, դա իրոք այնքան սուբյեկտիվ է, կատակերգությունը մանավանդ, եթե կատակերգությունից ես ասում։ Նայ, հումորը Անգլիայում, հումորը Ռուսաստանում, Ամերիկայում տարբեր են։ Ու մարդիկ տարբեր բաների վրա են ծիծաղում։
ստարդափ կոմիկները, որ գնում են համերգով տարբեր երկրներ, իրանք ասում են, ստեղ այստեղ ծիծաղացին, ստեղ այս կատակի վրա ծիծաղացին։ Իրականում շատ սուբյեկտիվ է ու քո հոգեվիճակից էլ է, չէ՞ կախված։ Դու մի օր վատ ես զգում, դու մի օր դու տխուր ես, մի օր մելանխոլիկ տրամադրություն է, մի օր, չգիտեմ, դու զգում ես, որ օք ես կարամ Բերգման նայեմ առավոտից մինչև գիշեր, չնայած երևի ծանրադա կամ Լարս ֆոն Տրիերը։ Կան հանճարեղ ռեժիսորներ, որոնց աշխարհը ընդունել է, բայց մենք սովորական մահկանացուներս հնարավոր է համաձայն չենք աշխարհի հետ։ Դու որպես կինո քննադատ ունես այնպիսի մի ռեժիսորի, որին չես համարում հանճարեղ։ Թող սա ինչ-որ Զամավեշ չհնչի, քո սուբյեկտիվ կարծիքն է դա։ Իրականում, երբ X ֆիլմ կամ X ռեժիսոր, X գրող համարվում է հանճարեղ, հա, այսինքն ամբողջ աշխարհը խոսում է, որ սույն ֆիլմը, սույն գիրքը, սույն հեղինակը հանճարեղ է, քո վերաբերմունքը կողմնակալ է։ Ցանկացած պարագայում, երբ դու նայում ես մի ֆիլմ, որի մասին կամ մի գիրք ես կարդում, որի մասին դու բացարձակ 0 սպասումներ ունես, ու եթե մի ստեղծագործություն է, որի մասին ամբողջ աշխարհը ասում է, որ սա գլուխգործոց է, սա պարտադիր պետք է նայել, սա պարտադիր պետք է մարսել ու որոշակի դրական ֆիդբեք տալ, բնականաբար դա քեզ ճնշում է, հա, դա քեզ ճնշում է, իհարկե, ու դա կարելի է սոցիալական էքսպերիմենտ անել, կարելի է համոզված եմ, որ արել են, Հայաստանում չեն արել ըստ իս, ինչքան գիտեմ, իմ տեղեկությունների համաձայն, որ երբ քեզ մի ֆիլմի մասին ասում են լավն է, ու դու նայում ես, շատ հաճախ դու կարաս, հա, դու կարաս ասես օք, բայց ժողովուրդ, ես իմ ինչ չէր, հա, Game of Thrones-ից սկսած, մինչև ամենաուրիշ մասսայական TV շոուներ, մարդիկ նայում են, ասում են, այդքան խոսում եք, լավ է, La Casa de Papel-ը էդ էր։ Հիմա նույն դեպքը, նույն հարցը կախված է օրինակ ռեժիսորների պարագայում, չէ՞։ Կամ գրողների, եթե մենք ունենք Տարկովսկի, Բերգման եւ Անտոնիոնի, օրինակ, հա, հետո մենք պետք է հասկանանք, որ այդ մարդիկ չեն նկարահանել կոմերցիոն մասսայական ֆիլմեր հիմնականում։ Իրենք, հա, դա պետք չի, որ բոլորը ընդհանրապես պետք չի բոլորը սիրեն կամ չսիրեն, այսինքն միանշանակ չի կարծիքը։ Ինչ որ մի զանգված թող սիրի, ինչ որ մի զանգված թող բացասական ինչ որ էներգետիկա ստանա, դա եւս էմոցիա է։ Ինչ որ զանգված գուցե նայի մի 20 րոպե, ասի ժողովուրդ այնքան ճնշեց, Ֆոն Տրիերի Դոգվիլը կամ չգիտեմ Ջեյքի կառուցած տունը կամ ուրիշ ինչ որ ֆիլմեր, Հիմարները, հա, Idiots, կամ դա նորմալ է, այսինքն Լարս ֆոն Տրիերի ֆիլմերը կամ Բերգմանի ֆիլմերը կամ ուրիշ էքզիստենցիալ ֆիլմեր կամ Սարտր ամբողջ աշխարհը հոչի կարդում Սարտր կամ Կամյու կամ Սիմոնա Բովուար կամ ուրիշ փիլիսոփաների դա չի ստեղծվել նրա համար որպեսզի մասսայական սպառում ունենա Դու կառանձնացնես Տարկովսկուն։ Եվ Տարկովսկին իմը չի, ես գուցե ճաշակային հարցակարծում եմ համելի։ Իսկ գուցե 20 տարի հետո ես նայեմ, իմ կարծիքը փոխվի։ Գուցե ես 45-50 տարեկանում նայեմ, իմ կարծիքը փոխվի, չնայած ես ունեմ ընկերուհիներ իմ տարիքի, որոնք ասում են ո՞րն է ձեր կինոն։ Ասում են Տարկովսկի։ Իմ կինոն Ռոյ Անդերսոնն է, իմ կինոն սատիրիկ բրիտանական կոմեդիաներն են, իմ կինոն եղել է ժամանակ։ Ну, չգիտեմ, հիմա էլ Կոեն եղբայրներն են։ Հասկանաս, այսինքն դու իմ հա, իմը սա է, ես սա եմ։ Ես ինձ ոչ թե ես սա եմ, այլ ես իդենտիֆիկացնում եմ սրա հետ։ Ես ինձ տեսնում եմ սրա մեջ։ Ու դա նորմալ է, դու չես կարող աշխարհում այնքան գրող կա, այնքան ֆիլմ կա, այնքան դու չես կարող, չէ՞, Մատիսին նայես կամ Էդվարդ Հոպերին ու Սարյանին ու նույն էմոցիաները ստանաս։ Չէ։ Օրինակ Կոենների մոտ ճիշտ է իրանց շատ չեմ ուսումնասիրել, բայց այդ հիմարներին գլխավոր դերերում ներկայացնելը ու իրանց այդ շատ ուրիշ չկան, չէ՞, այդպես ռեժիսորներ, որոնք այդ խաղաոճը օգտագործում։ Գայրիչին մի քիչ, հա, Գայրիչի մոտ կրիմինալը մի քիչ ավելի շատ ավելի փողոցային, հա, բրուտալ անգլիական տղամարդիկ մեծ առնանդամներով երևի կամ իրենց տենց են պահպանում։ Որնա քո տարածաշրջանը ֆիլմերի, ոնց հասկացա, եվրոպական ավելի կոնկրետ։ Եվրոպական, բրիտանական։ Նույնիսկ ես սիրում եմ Ռոյ Անդերսոնին,
որը ըստիս լավագույն ընդհանրապես սատիրիկ աբսուրդիստներից է։ Ես աբսուրդ շատ եմ սիրում, աբսուրդը իմ սիրած ժանրերից է։ Ես սիրում եմ կոյեներին նաև դրա համար։ Կոյեները գիտես Ամերիկայում են, բայց իրանք ոնց որ առանձին Ամերիկա են ստեղծել իրանց համար։ Ես կոյեներին շատ եմ սիրում։ Ես որ իրանց տեսա Վենետիկում, ես հիշում եմ, ես տեսել ես։ լսի, այս ուղղակի sense նայում եմ։ Ես ուղղակի sense կոյեներն են։ Չգիտեմ, հիմա կարող է հնչի։ Չէ, ինձ նորմալ արձագանք է։ Ես Եթե սիրում ես։ Հա, ես իրանց չեմ էլ մոտեցել ու երևի չգիտեմ, այդ ինչքան պետք է խիզախություն հավաքեմ մոտենամ։ Իրանք ես կարծում եմ իրանց հարցազրույցները, իրանք այնքան փակ են, իրանք նու համենայն դեպս պաշտոնական, հա, իվենտների ժամանակ ու շատ է դա եղել, որ դու ինչ որ մեկի շատ ես սիրում ու վախենում ես հիմար տպավորություն թողես, ասում ես ավելովա Հա, կամ դու ինչ որ կարող ես դու պրոստը ֆանատի նման քեզ պահես, իսկ դու ամեն դեպքում մասնագետ ես։ Քիչ թե շատ։ Հա, ու այդ շատ կարևոր կոնֆլիկտ է։ Դու համ ուզում ես իրանց հետ շփվել, համ ուզում ես ինչ որ դիրքերում մնալ ամեն դեպքում։ Խելոք տպավորություն ունես, հա։ Հայաստանն է ներկայացնում ամեն դեպքում։ Դե դա շատ ծանր պատասխանատվություն է իմ փխրունուսերի համար։ Տարածաշրջանում իրանական ֆիլմերը շատ գնահատված են, Օսկարին իրենք նոմինացվել են, հաղթել են, ստացել են, որն է իրանց սպეციფიკան, ինչ են իրանական ֆիլմերն արդիական, ինչու են սիրում աշխարհում։ Իրականում կան որոշ օբյեկտիվ պատճառներ։ 88 միլիոն են, հա, իրանցի։ Հա, մոտավորապես կլինեն, շատ են։ Ավելի հարուստ երկիր, ավելի կայուն պայմաններ, ավելի կայուն ընդհանրապես իրանց սոցիալ-քաղաքական իրավիճակը կայուն է։ Գնացել է ռեգրես հեղափոխությունից հետո, բայց կայուն է։ Կա կոնֆլիկտ, իրանք ունեն կոնֆլիկտ իրենց կառավարության հետ շատերը։ Երբ կա կոնֆլիկտ, քո արվեստը պայքարի, այո, ունի օպոնենտ, ում հետ պայքարում է։ Ես իրականում չեմ հասկանում, ես շատ եմ մերոնց ասել եմ ժողովուրդ, երբ մենք ունեցել ենք Ռաքել Մովսիսյան, ճիշտ եմ ասում, հա, մեր падգամավորներից նախկին։ Այո, եթե մենք ունենք նման մարդիկ ազգային ժողովում, ոնց դուք կարող եք չգրել սատիրիկ տեքստեր։ Ես լիքը հարց տվել եմ եւ սցենարիստներին եւ գրողներին, չգիտեմ, ասել եմ մենք այնքան հունք ունենք սատիրայի համար, երգիծանքի համար, բայց մեր երգիծանքը դառնում է ինչ որ հաղորդումներ, TV-ներով, պատվերներով շատ հաճախ ու Facebook-ի ստատուս։ Օք, Facebook-ի ստատուսը ամենաուժեղ կողմը Facebook-ի ստատուսն է։ Հա, այսինքն մենք այդ ներուժը, ինտելեկտը, հումորի զգացումը դրվում է մի պրոդուկտի վրա, որի կյանքը չգիտեմ 24 ժամ կամ 48 ժամ։ Եկեք սարքենք սա հա դա ինչ որ սցենարիստ, որի հետ կուզենային համագործակցել Հայաստանում, որ քո մտքերը կկիսեր տենց ընկերներիդ մեջ։ Մի անգամ կոմեդի տղաների հետ ենք ինչ-որ բան խոսացել, ես ինչ-որ մտքեր ունեի, ես մտքեր ունեմ, բայց ես չեմ կարող գրեմ, որովհետև ես սցենարիստ չեմ, կամ մտքեր ինչ-որ բաներով կիսվել եմ, բայց լսի, գիտես, եթե չկա ռեժիսոր, չկա բյուջե, այդ ամեն ինչը ոչ չի գրում սցենար, քնածնի, հա։ Կգնի ու դա կգնա դարակ, դա դարակում ամենալու հասկանում ես, դա մեռնելու է, էլի։ Դիանա Կարդումյան ռեժիսորի մասին ինչ կասես, ինքը կարճամետրաժներ է նկարում, բայց բավականին հետաքրքիր։ Դիանային իմ գոլեգաները շատ բարձր են գնահատում։ Դիանայի վերջին ֆիլմը Տոմբեն, հա, ես օրինակ անգամ կիսվել էի իմ դրսի գործընկերների հետ, իտալացի կինոքննադատների, ուղարկել էի իրանց կարծիքն էի ուզում իրանց։ Միանշանակ դու տեսնում ես որոշ չափով իսկական Երևան։ Նայ, Երևանը իրականում ու Հայաստանը ամենի համար տարբեր է, իր ապրած տեղի հետ է կապված։ Բայց իհարկե կան ինչ որ օբյեկտիվ պայմաններ, կան օբյեկտիվ ինչ որ կետեր, եւ դու չես կարող ցույց տաս ամերիկյան սխեմայով նկարված կատակերգություն, մենք գիտենք այդ ֆիլմերը, նրանք կոմերցիոն հաջողության են հասնում, օք, հասկացանք։ Հա, բայց դա ամերիկյան չէ, հոլիվուդյան սխեմա է, հասկանում ես։ Դա իմ քաղաքը չի։ Դա իմ Երևանը չի ու շատ-շատերի Երևանը չի, բայց դա իմ համար կարող պատտվի ասի, գիտես, սա իմ Երևանն է, ասես, նո օք, դու նկարում ես, քո հանդիսատեսը ունես, եթե նպատակը ցույց տալն է այդ հոլիվուդիզացված Հայաստանը, երևի այդ մարդու նպատակը դա է։ Հետո գիտես, նատուրալիզմը ու ռեալիզմը դա ոչ բոլորը կարան նկարեն։ Ես ճիշտ եմ հասկանում, այն ուզում ես տեսնել, ռեալիզմը ինչ կա։ Ռեալիզմը ավելի կեղտոտ է, քան ռեալիզմը, հա։ Օրինակ նայ, դու նայում ես շվեդական ֆիլմ ու եթե
օրինակ, հա, իմ վերջին տեսած ֆիլմերից եմ ասում, որտեղ էինք նայում, հա, Տուրինի կինոփառատոնում նայում էինք մի ֆիլմ շվեդական։ Տղամարդիկ մտնում են աշխատանքից հետո լողասենյակ լողանալու։ Ցնցուղի տակ։ Ու տղամարդը մինչև սենց տեղա նկարված։ Ու դա հասկանում ես, որ դա ցենզուրայի համար է։ Տղամարդիկ մինչև ստեղ չեն լողանում։ Այսինքն ինչ որ իրականն է, այդ նորմալ է, բնական բարոյականի պահն է։ Ոտքից գլուխ, հա, եթե դու ցնցուղ ես ցույց տալիս, ցույց տուր այնպես ցույց տուր, որպեսզի մոտ հարց չառաջանա, որ սա օք ցենզուրայի համար կիսատ է նկարված, որ 18+ չլինի, որ լինի 14+ կամ 13+, ու այսինքն սեռական օրգանները չերևան։ Նայ, եթե մենք նայում ենք հեղինակային կինո, դու գնում ես կինո փառատոն կամ ինչ-որ արտհաուսային կինոթատրոն, դու գիտես ու դու երեխա չես, դու գնում հիմնականում 40 տարեկան, 30 տարեկան մարդիկ են նայում։ Հա, այսինքն դու որ կարդում ես չգիտեմ, Աննա Կարենինա կամ ուրիշ ինչ-որ գրական ստեղծագործ, եթե այնտեղ կա սեքս, այնտեղ կա սեքս, սեքսը հո չեն կտրում առանձին, չէ՞, ինչ-որ edition-ի համար։ Գասպար Նոեն սիրում է շոկի ենթարկել հանրությանը։ Irreversible ֆիլմը Մոնիկա Բելուչի եւ Վենսան Կասելի մասնակցությամբ շոկի է ընթարկել Կաննի կինոփառատոնում հանդիսատեսին մարդիկ վատանում էին, մարդիկ դուրս էին գալի դահլիճից, շտապօգնություն մեքենա էր կանգնած։ Շտապօգնության մեքենան մարդկանց վերցնում էր, տանում էր հիվանդանոց։ Գասպար Նոեն նկարում է ֆիլմեր նաև դրա համար, որպեսզի մարդիկ վատանան։ Հա, միանշանակ։ Լսի, նայ, եթե դու ուզում ես օգտագործես ինչ-որ պսիխոդելիկ ապարատներ ու նայես իր ֆիլմերը ու որոշ չափով զգաս այդ ամեն ինչը եւ լինես այդ ամեն ինչի մասամբ մասնակիցը, օքեյ, ինչ-որ մարդկանց միանշանակ հաճույք պատճառում է, չէ՞ դա սադիզմ կարող ենք անվանել, սադոմազոխիզմ կարող ենք անվանել, bad trip կարող ենք անվանել, բայց կան մարդիկ, չէ, իրանց հաճույք է պատճառ։ Նման դեպքում ինքը ինչ-որ նեղ լսարանի համար է։ Միանշանակ չէ, ինքը ամբիցիա չունի լայն լսարանի համար, իմիջիայլոց գլուխ գովամ, ասեմ, որ ես Վենետիկում ինքը նկարել էր ոչ թե նկարել էր, ապա մոնտաժել էր այդ ֆիլմը։ Մոնիկա Բելուչի։ Հա, այդ չեմ նայել, ես մենակ լավն եմ նայել, այս վերջը։ Բավականին ծանր դրվագ կա այդտեղ, հենց սկանդալային ծանր դրվագ բռնաբարության տեսարանը, որտեղ Բելուչին բռնաբարում են մի կադրով նկարած, իր բոլոր այդ տեսարանները այդ ֆիլմում, ամեն մի տեսարան մի կադրով է նկարած, ու նստած էին Վենսան Կասելը, Մոնիկա Բելուչին ու Գասպար Նոեն, ու այդ նույն ֆիլմը ինքը ոնց որ վերջից սկիզբ է սկսում, հետո ինքը ապա մոնտաժեց սկզբից մինչև վերջ գնաց։ Ու Վենսան Կասելը ժղայնացած ասում է, ոնց կարա ինչ-որ մեկին այդ ֆիլմը դուր գա։ Այսինքն ինքը նկարվել է մի ֆիլմում, բայց գուցե տարիների ընթացքում փոխել է իր կարծիքը, հա, կամ չի փոշմանել, ուղղակի նկարվել է հանուն արվեստի, բայց ոչ հանուն նրա համար, որ մարդ նայի ու գեղագիտական հաճույք ստանա, հա։ Հիմա անց պատանենք քո այդ փորձառությանը, տարբեր կինոփառատոների ես ներկա գտնվել, երևի Հայաստանից միակ կինո քննադատն ես, չէ՞ որ Կարենն էլ է գնացել, բայց մի քիչ ավելի ինքը Կաննն է միշտ գնում, մի անգամ Բեռլինում, ես մի քիչ ավելի տարբեր տեղեր։ Hello, we have the same shoes. I can't show it right now, but it's true. My name is Diana Martirosyan. I'm from New York Armenian Magazine. So congratulations, Mr. Phoenix and Ms. Ramsey. I know that directors don't like when you compare your previous work with your new work, yeah. But I really loved. We need to talk about Kevin, and thank you for that movie. Yes, and I want to know how did you create the main character? Did you work? Did you have some prototypes like Travis Bickle from Taxi Driver? Because there are so many reviews and so many critics compare that two characters, and maybe there is so many or some other characters from literature. Thank you. Ուզում եմ իրենց ներքին խոհանոցի մասին մի փոքր պատմես եւ ոնց ես դրանից հետո կարողանում վերադառնալ ու ինտեգրվել այստեղի սովորական կյանքը, որ դու տեսնում ես այն արտիստներին, այն դերասաններին, որոնց միշտ էկրանից տեսել ես ու ինչ որ հիացել ես։ Այնտեղ Մոնիկա Բելուչին, որ ասում են իսկականում այդպես սիրում է։ Իրականում Մոնիկա Բելուչին շատ ծիծաղալու եմ տեսել, իմ ծնունդն էր օգոստոսի 29-ը, միշտ համընկնում եմ Վենետիկի կինոփառատոնի հետ։
իմ նվերն, իմ պարգևը։ Ու ես գնում եմ փակ միջոցառման, որտեղ ինձ հրավիրել է իմ իտալացի ընկերուհին, որտեղ չես կարող հայտնվես, եթե քեզ ոչ մեկ չի ճանաչում, հա, Երևանում ոնց է, բոլորը իրար գիտեն, ծավոտ խառնես կգնաս ինչ-որ իվենթի։ Այդտեղ տենց չի։ Տենց է, բայց դու Երևանցու համար, Հայաստանցու համար տենց չի, որովհետև հա, իտալացիները իրար մեջ իրար գիտեն, բայց դե իմ բախտը բերել է, որ ես ունեմ ընկերուհի, որը բացի նրանից, որ ակտիվ հայտնի կինոքննադատ է, նաև լավ մարդ է, ինձ տարբեր տեղեր տանում է։ Ու ինքը իմ ծննդյան օրը ինձ հրավիրում է Ալմոդովարի պատվի իվենթի, ընթրիք չի ավելի շուտ party, հա, reception, ոտի վրա այդ միջոցառումը ու ես գալիս եմ շատ հոգնած, բայց սիրուն շորով, որովհետև իմ ծնունդն է, որովհետև նման միջոցառում է ու հեռախոսս չունի մարդկոց, ճիշտ է ասել։ Մարդկոցը լիցքավորված չէ մարդկոցը։ Այո, բավականաչափ լիցքավորված չէ մարդկոցը։ Ես ունեմ այդ սարքը, որը հեռախոսը charger կոչվածը, ես կրանում եմ, որպեսզի հեռախոսս դնեմ, այո, միացնեմ հոսանքին եւ բարձրակրունկներով, գեղեցիկ զգեստով։ Մոտավորապես բարձրանում եմ, տեսնում որ կողքս կանգնած է Ռոսի դե Պալման, որը հայտնի է հանդիսատեսին Ալմոդովարի ֆիլմերից մեծ քթով, արտահայտիչ դեմքով դերասանուհին, շատ խարիզմատիկ եւ Մոնիկա Բելուչին։ Ես ասում եմ կյանքում առաջին անգամ բանը հեռախոսը դնում ես զարյատկա կոչվածի, բարձրանում ես դեմդ Մոնիկա Բելուչինը Ռոսի դե Պալման։ Ցավոք իրանք առանձին բազմոցի էին նստած եւ security էր կանգնած եւ չէիր կարող մոտենալ, հա, այսինքն տենց մի հատ պատնեշ կար ձեր միջև, բայց հաճելի էր որ քո ծննդի օրը կողքդ նստա, հա, Խոակին Ֆելիքսն էր Ռոնի Մարայի հետ։ Ամեն դեպքում հաճելի պահեր ես ունեցել։ Հաճելի պահեր, լսի, չէ, իրական նախանձելու բան չկա, իրանք շատ հաճախ գալիս են Երևան, Ոսկե ծիրանին, ու Մոնիկա Բելուչի մակարդակի թանկարժեք դերասանուհիները, Արենովսկին, դերասանները իհարկե ավելի բարդ է դերասաններին բերել, հա, Կիմկի դուկը, նայ, ռեժիսորներին ավելի հեշտ է բերել, ռեժիսորները հետաքրքրված են շփումով, տարբեր երկրների, տարբեր ազգերի մշակույթի ուսումնասիրմամբ, բայց դերասանը ամեն դեպքում կոմերցիոն պրոյեկտ է։ Դերասանը ամեն դեպքում կապված է մեծ փողերի հետ, մենք խոսում ենք Լեոնարդո Դիկապրիոյի մասին կամ Ջոնի Դեպի կամ Բրեդ Պիտի, ինչ որ բրենդ պետքա ֆինանսավորի, որ դու իրանց բերես Երևան։ Երևան մի երկիր, որը գուցե ինչ-որ մեկը կուզի գա, գուցե մեկը ընդհանրապես չի լսել ու իրան հետաքրքիր չի, էլի։ Ինչ է տալիս Ոսկե ծիրանը Հայաստանին, զբոսաշրջության տեսանկյունից, PR-ի տեսանկյունից եւ հիմա որ չկա Ոսկե ծիրան, ինչ ենք անելու։ Ինչ ենք անելու։ Մեզ ասել են սպասել մինչև նոյեմբեր, գուցե Տեղափոխվի։ Այո, տեղափոխվել է նոյեմբեր, չգիտեմ ինչքանով է հավանական, որպեսզի կայանա փառատոնը նոյեմբերին, իրականում կախված է համաշխարհային վարակի ու այո, այսինքն մենք ինչքանով կարող ենք իրականացնել այդ ամեն ինչը ոչ վիրտուալ պայմաններում։ Ըստ իս, ինչ է տվել Ոսկե ծիրանը։ Ես ասեմ, արի զգացողությունների մակարդակով ասեմ, ոչ թե մասնագիտական։ Ինձ տվել է օրինակ այն, որ ես տարիներ առաջ մեծ էկրանին դիտել եմ Terrence Malick, դիտել եմ Wes Anderson, դիտել եմ իմ սիրելի ռեժիսորներից մեկի Ջեսիկայի իմ ընկերներից է Ջեսիկան, որը բելգիացի է, որի ֆիլմը ես տեսել եմ առաջին անգամ Ծիրանում, Ջեսիկա Վուդվորդը։ Ու հետո մենք ընկերացել ենք դրանից հետո, այդ ֆիլմը չլներ Ոսկե ծիրանում, կինո Մոսկվայում ցուցադրվելով, ես դա չէի տեսնի, չէի իմանա։ Գրես ամեն դեպքում փառատոնային ֆիլմերը շատ հաճախ քեզ տետատետ թողնում են հեղինակի հետ։ Ու հաճախ նայ, կարաս գնաս, Տոմ Սառնես մենակով նայես, այդ ֆիլմը ոչ միտեղ չհայտնվի։ Որտեղ չի Ոչ փառատոնային, ընդհանրապես փառատոնային ցանկացած փառատոն, նաև այդ թվում, եթե խոսում ենք մեր իրականության մասին, Ոսկե ծիրանը, նայ, ֆիլմը չունի ուժեղ մարքեթինգային թիմ, հա, դու այդ ֆիլմը գնում նայում ես, հետո բարձրություն ձախողվում է այդ ֆիլմը։ Միջալից կինոյի մեջ էլ խանդ կա, չէ՞, որ ինչ որ լավ անես նայում։ Հիմնականում չես ուզում կիսվել, այդ քո տենց թաքուն
Հա, կարա լինի, հա, կան հեղինակներ, կան ֆիլմեր, որ չես ուզում շատ մարդու ասես, հա, ինձ թվում է բոլորի մոտ կան։ Ընտրված մարդկանց հետ։ Իսկ ոսկե ծիրանը տալիս է քեզ հնարավորություն, որ դու դիտես որոշ ֆիլմեր, որոնք կինո թատրոնները չեն բերելու, որովհետև դա կոմերցիոն տեսանկյունից շահավետ չէ։ Բայց ինքը համել մեր երազանքն է, չէ՞, մենք մի տեսակ մեր ազգի ինքնագնահատականը իհարկե ինչ-որ մասայի բարձրանում է, որ Հայաստանը այդ 2 շաբաթում, թե 1 շաբաթում ինչ-որ, չգիտեմ, կենտրոն է դառնում, ինչ-որ օրնելա մուտինա գալիս անցնում, ինչ-որ 50 անց տղամարդիկ գալիս են նայում են, ասում են, բայց փոխվել է։ Այսինքն ինչ-որ երազանք է, չէ՞, որ մենք էլ մեզ լավ զգանք մարդ զգանք։ Միանշանակ Կարմիր գորգը ինձ թվում է տասնյակներ, իհարկե դա բնականաբար Օսկարի Կարմիր գորգը չի կամ հա կանի կինոփառատոնի, բայց Կարմիր գորգը պայմանական, հա, շակերտների մեջ վերցնենք։ Ամեն դեպքում, հա, ինչ որ էկրանից գետին է իջացնում, հատակ է իջացնում շատ մանկական երիտասարդ տարիքի, այո, ինչու՞ ոչ։ Ինձ համար կինոփառատոնը ամեն դեպքում, գիտես, հայթայթես ֆիլմեր, որոնք գուցե ուրիշ հարթակներում, ուրիշ պայմանների պարագայում դու չէիր հանդիպի, գտնես ընկերներ, համախոհներ։ Ես լիքը ընկերներ ունեմ կինոփառատոնների ժամանակ ընկերացած, մենք ուղղակի ուրիշտեղ չենք ծանոթանա, հասկանում ես, մենք ուրիշտեղ ուղղակի, հա, իհարկե, միանշանակ։ Դու գտնում ես համախոհներ։ Դու գուցե ընկերներիդ հետ չես կարող գնաս այդ ֆիլմը նայես, որովհետև ընկերներդ կասեն, գիտես, ձանձրալի է այս։ Հա, այդ օրերին բոլորը կինոյի մեջ են, շնչում եւ արտաշնչում։ Միանշանակ ցանկացած որակյալ միջազգային հարթակ քեզ դարձնում է ինչ-որ չափով էպիկենտրոն։ Ու դա թող լինի ոսկե ծիրանը։ Խոսքով սպասենք նոյեմբերին։ Հուսանք կամ սպասենք մյուս տարվա։ Դու ինչքան էլ աշխարհի քաղաքացի ես, բայց քո մեջ հայ աղջիկ կա, ամեն դեպքում չէ արժանապատվություն են, որ ասում են թասիվ, այդ վիճակները քո մոտ կան։ Հիմա մի ընթացք դու ակտիվ հրապարակումներ ես Իրանում, համեմատելով հայկական եւ եվրոպական կամ արտասահմանյան կին տղամարդ հարաբերությունների մոդելները, ով պետքա վճարի, ով պետքա հրավիրի, ո՞նց է հիմա ինչ փուլում է քո մոտ այդ կարծիքները փոխվել են ու որ մոդելն է քեզ հոգի հարազատ։ Իրականում Երևանում կան լավ հայկականներ։ Կան, իհարկե։ Ես որ գնացի 10 քանի տարի առաջ առաջին անգամ Վրաստան, իմ համար շոկային էր լավ իմաստով հաճելի եւ ուրախալի, որ տղաները տարբեր են։ Տարբեր սանրվածք ունեն, մեկի մազերը երկար են, մեկի մազերը գանգուր են, ու ինքը չի ամաչվում դրանից։ Մեկի մազերը, չգիտեմ, ներկածը դա հա, ճաշակի բան է երևի, ասենք, չգիտեմ, ես սիրում եմ երկար բակեր։ Ես Երևանում չեմ տեսնում երկար բակերով տղամարդ կան։ Ես օրինակ 17 տարեկանում Լուի Գարելին էի սիրահարվել։ Իրան բոլորը մի անգամ 17 տարեկանում իրան բոլորը սիրահարվում են, չէ՞։ Ու ինձ դուր չի գալիս շատ կարճ մազ տղամարդկանց մոտ։ Բան կերպար են, որ տղեն պետք է, այդպես չես սիրում են, որ Չէ, բրուտալ տղամարդկանց ես սիրում եմ, բայց ինձ համար դες երկար մազը դա չի հակաճառում ու երկար տղամարդ շատ գրքային արտակին, թե գրքային, ռոմանտիկ։ Չէ, անպայման չի Լուի Գարել, հիմա Վենսան Կասելն էլ է բրուտալ, բայց երկար բակեր ունի, օրինակ, ինքը լավն է։ Ինքը շատ բրուտալ է ու խարիզմատիկ ու հեչ գրքային չի։ Իսկ քեզ կինոներ հրավիրում են տղաները, այսինքն կինո քննադատ ես, ո՞նց է այդ պահած, ես մտածում եմ ստացվում։ Լսի, շատ վատն են իմ դեյթերը կինոյում, ես այս երկու օրը իմիջիայլոց հիշել էի, որ ես ինչքան դեյթ ունեցել եմ, ինչքան ժամադրության գնացել եմ կինոթատրոն, ինչ որ ես միշտ կամ գուցե իրանցից է եղել, կամ գուցե ինձնից ու իրանցից, ես լարված եմ եղել, ու ես միշտ շատ եմ խոսացել, բայց ես ընդհանրապես կինո նայելուց չեմ խոսում։ Լավ սերիալ կառաջարկես, ոչ թե քո ամենասիրածը, այլ վերջին շրջանում։ Ես վերջում նայեցի Broad City-ն, որը եթե աղջիկներին ավելի հետաքրքիր կլինի, երկու աղջկա ընկերություն Նյու Յորքում, եթե սիրում եք չեմ ուզում ասեմ Sex and the City ավելի մեր օրերի վարկածն է, բայց եթե սիրում եք թեթև նատուրալիզմին մոտ ոչ տենց հումոր չի, էլի, որ դες անընդհատ դու ծիծաղես, դրա վրա չի կառուցված,
բայց եթե ուզում եք տենց ինչ-որ կայֆ աղջկական թեթև, հա, ինձ թվում է Girls-ն էլ է HBO-ի այդ տիպի, չնայած Girls-ը իմ համար տոքսիկ էր բավականին։ Ես չեմ նայել, բայց սիրում եմ այդ աղջկական թեմաներով։ Իսկ լավն է, աղջկական թեմաները շատ կայֆն են, բայց տոքսիկ է։ Իսկ Broad City-ն ավելի friendly է, ավելի դրական է։ Ես խորհուրդ կտամ նայել Broad City-ն, Comedy Central-ի մի 20 քանի րոպե է մի էպիզոդը։ Այնց շատ լավ, ամեն դեպքում պետք է դա կարծ լինի։ Հա, ու կայֆ է նայվում, արագ է նայվում, գուցե ինչ-որ մեկի համար too much feminism լինի, բայց ինձ դուր է գալի։ Հին ամերիկյան ֆիլմեր թե ժամանակակից եվրոպական։ Երկուսն էլ։ Հին ասելով հին ամերիկյան նկատի ունենք 80-ականներ, թե 50-ականներ։ 60-ականներից մինչև 50-ականներ։ Երևի եթե 60-80-ականներ են կվերցնում, չէ, երևի ժամանակակից եվրոպականը։ Նայ, Կասաբլանկա, բան այդ կարգուրաներն են։ Կասաբլանկան իհարկե դասական ֆիլմ է համարվում միանշանակ, բայց իմ համար շատ դեպքերում հին ամերիկյան ֆիլմերը ժամանակավրեպ են ու շատ հաճախ իրանք խաղում են ոչ այնպես, ինչպես այսօր մարդիկ են խոսում։ Հա, այդ հին դպրոցը ես կողմ եմ ժամանակակից եվրոպական կինեմատոգրաֆին, ժամանակակից ասելով ես նկատի ունեմ վերջին 25 տարին օրինակ։ 20-րդ դարի քեզ համար ամենաարժեքավոր 3 կամ 5 ռեժիսորները։ David Lynch, ինձ շատերը հիմա քարկոց են, բայց Woody Allen, իմ համար հոգեհարազատ ռեժիսոր, նաև արժեքավոր հոգեհարազատ ով կա։ Ու Cohen-ներն էլ են 20-րդ դար, բայց 20-րդ դարի վերջ են։ Թող լինի Ռոյ Անդերսոն, ինքը քիչ հայտնի է Հայաստանում, ես ուզում եմ մարդիկ ճանաչեն իրեն։ Հեղինակային ֆիլմ թե կոմերցիոն։ Հեղինակային։ Որ ֆիլմի տրամադրության մեջ կուզենայիր ապրել։ Բոլոր իտալական ֆիլմերի, որոնք ստեղծել են Բերտոլուչին եւ Լուկա Գվադոնինոն, այդ իտալական վիլլա, ամար, գինի, ֆլիրտ, սիրախաղ, սուքեր վինտաժային հանդերձանքներ, նման էսթետիկա։ Քո սիրելի 3 լավագույն դերասանները մեկը ամենատաղանդավոր, մեկը որովհետև դու սիրում ես իրեն, մյուսն էլ թող լինի ամենաաշխատասեր կամ ամենամեծ պոտենցիալ ունեցող։ Frances McDormand, Tilda Swinton, Helen Bonham Carter։ Եվ նոր սերնդից ամենամեծ պոտենցիալ ունեցողը, որ գալիս է փոխարինելու թեկուս կին, թեկուս տղամարդ դերասաններից։ Դες ինձ թվում է որ ես կուզեմ Թիմոթի Շալամեին ուրիշ ամպլուայում տեսնեմ, որովհետև իրան անդադ օգտագործում են միատեսակ ամպլուայի մեջ։ Ես գնացել էի Call Me By Your Name-ի press conference-ին, սա այստեղեն, ինքս խեղճ նստած էր, սենց ինչ որ вообще չէր հասկանում ինչա կատարվում, ինչ են մարդիկ իրանից ուզում, սենց շատ փակ, փուջուր, կանաչ, երիտասարդ եւ սկսնակ, այո։ Եվ վերջին հարցը, այդ ասենց ավանդական հարցը, մոլորակի ամենաարժեքավոր մարդը կարող է կինոյի հետ ընդհանրապես կապ չունի, ով է քեզ համար։ Բավական երևի հիմնականում քո ծնողներն են։ Թե տենց, թե ծնողներից։ Հասարակական գործիչ, ինչ որ բարերար, արտիստ։ Okay, հիմա մտքիս եկավ, չգիտեմ ինչի մտքիս եկավ մի կողմից Մարտին Լութեր Կինգը, գուցե երևի էս ռասիստական միտինգների հետ կապված, եւ եկավ Ջիմ Մորիսոնը։ Ես երկուսն էլ կարդում եմ ու սիրում եմ ու ուսումնասիրում եմ։ Օրինակ իմ համար Ջիմ Մորիսոնն էլ է կարևոր ֆիգուր։ Իմ առաջին ծանոթությունը գրականության հետ եղել է 7-8 տարեկանում, ու եղել է ամերիկյան գրականություն։ Ու երևի իմ մտածողության վրա, իմ մենտալիտետի վրա շատ է ազդել դա, որովհետև եղել է շատ արևմտյան։ Եկեք վերցնենք Մարկ Տվենին։ Իմ հերոսներից է O. Henry-ն, Մարկ Տվենը, գրողներից Aldous Huxley-ն, որից ոգեշնչվել է Ջիմ Մորիսոնը ու ստեղծել է Doors Home-ը, ոգեշնչվելով Huxley ստեղծագործությունից մեկի անվանումից։ Դες շատ գրողներ կան ու հիմա ես չեմ ուզում մի մարդու անուն տամ, արի սենց ասենք, գրող, որը Ինչ որ հավաքական կերպար։ Հա, հավաքական կերպար, մի գրողի կերպար, որը այնքան ուժեղ է, այնքան խորն է, այնքան բազմաշերտ է, որը կարողանում է
պատմության վեկտորը փոխել դեպի լավ կողմ, դեպի դրական կողմ եւ նոր հորիզոններ ու դռներ բացել մարդկության համար։ Ֆիլմ խորհուրդ կտաս այսօր ինչ դիտեն։ Սովորական ֆիլմ թե Սովորական ֆիլմ ինչ դիտել այսօր։ Մեծ դիտողներին խորհուրդ եմ տալիս մի ֆիլմ, որը ես ու մամաս շատ ենք սիրում, տենց ցիտում ենք հաճախ։ Չեմ կարծում որ բոլորը տեսել են, չնայած բավականին հայտնի ֆիլմ է The Story of Us, մեր պատմությունը, հա, հայերեն թարգմանելով, Միշել Փֆայֆերի եւ Բրյուս Ուիլիսի մասնակցությամբ ընտանեկան կատակերգություն, շատ թեթև, շատ ամերիկյան, բայց ամեն դեպքում ինձ բոլորին դուր կգա կամ գրեթե բոլորին, որոնք սիրում են նմանատիպ համով, 90-ականների ընտանեկան ֆիլմեր։ Եղավ, շատ շնորհակալ եմ որ այստեղ էի։ Մերսի շատ։